Անգեի մարգարեությունը առաջին գլխի երկրորդ խոսքից Անգեն 5 կտակարանի վերջի մարգարեությունների մեջ է։ Եկեք երկրորդ խոսքից կարդանք մինչև 9-րդ խոսքը։ Այսպես է ասում զորած Տերը, թե այս ժողովուրդը ասում է, ժամանակը չի եկել Տիրոջ տունը շինվելու ժամանակը։ Եվ Տիրոջ խոսքը եղավ Անգե մարգարեի ձեռովը, ասելով. ձեզ համար ժամանակ է արդյոք, որ ձեր ձեղունազարդ տներում բնակվեք, իսկ այս տունը ավերակ մնա։ Եվ հիմա այսպես է ասում զորած Տերը. ձեր ուշքը դարձրեք ձեր ճանապարհներին, սերմել եք շատ, բայց բերել եք քիչ, կերել եք, բայց չեք կշտացել, խմեցիք, բայց ծարավը չհանգցրիք, հագնվեցաք, բայց չտաքացաք, եւ վարձկանը վարձի համար գործում է ծակված քսակով։ Այսպես է ասում զորած Տերը. ձեր ուշը դարձրեք ձեր ճանապարհներին, վեր ելեք սարը եւ փայտ բերեք եւ տունը շինեցեք։ Այն ժամանակ ես կհավանեմ դրան եւ կփառավորվեմ, ասում է Տերը։ Նայեցեք, եկեք լավ, այստեղ կանգ առնենք։ Այն ժամանակ ես կնայեմ դրան եւ կփառավորվեմ։ Փառք Աստծուն այս խոսքերի համար։ Այսօրվա պատգամը, որ Աստված դրել է իմ սրտում, սիրելիներ, անվանել եմ այսպես. ինչ ես կառուցում։ Եվ այս կարևոր խոսքերի մեջ մենք տեսնում ենք կարևոր մի ուղերձ Տիրոջից, կարևոր մի պատգամ Տիրոջից ամեն մեկիս համար, որ մենք իրականում ամեն մեկս մեր կյանքերում կառուցում ենք ինչ-որ մի բան։ Մենք ամեն մեկս մեր կյանքերն ենք կառուցում եւ մեր կյանքերի տարբեր բնագավառների, ոլորտների մեջ մենք կառուցում ենք ինչ-որ մի բան։ Եվ այստեղ, սիրելիներ, Աստված կարծես արթնացնում է իր ժողովրդի սիրտը, ասելով, որ դուք ասում եք, թե դեռ ժամանակը չի Տիրոջ տունը կառուցելու, եւ երբ որ ասում ենք Տիրոջ տուն, մենք բոլորս հասկանում ենք, չէ, որ դա քարեր, պատեր, շենքեր չեն, այլ Աստծո արքայությունն է, Աստծո գործն է։ Ամեն։ Եվ այստեղ Տերն ասում է, կարծես արթնացնում է, հանդիմանում է ժողովրդին, ասելով, որ դուք բոլորդ մտածում եք եւ կարծում եք եւ ասում եք այդպես, որ դեռ ժամանակը չի Տիրոջ տունը կառուցելու, բայց դուք ասում եք ամեն մեկդ ջանք չեք խնայում ձեր տները կառուցելու, իհարկե սա նույնպես ֆիզիկական տուն կառուցելու համար չի, այլ ընդհանրապես Աստված մեր ուշադրությունը ուղղում է այն փաստին, այն կարևորությանը, որ մենք սիրելիներ կանչված ենք Աստծո արքայությունը կառուցելու։ Եվ եթե կհիշեք, այս խոսքերը շատ նման են նաև նոր կտակարանի մի հատվածի, երբ որ Հիսուսը նույնպես աշակերտների միտքը կարծես զարթնեցրեց, արթնացրեց նրանց ասելով. նայեք դաշտերին, որ արդեն սպիտակել են, աշակերտներին ասեց, չէ որ դուք ասում եք, որ դեռ 4 ամիս կա հունձքին, բայց ես ձեզ ասում եմ, որ արդեն դաշտերը սպիտակել են եւ արդեն հունձքի ժամանակն է։ Սա շատ նման է այս երկու տեղերը, այս երկու խոսքերը իրար։ Սիրելիներ, նույնպես այդ ժամանակ էլ աշակերտները, Իսրայելի ժողովուրդը, Աստծո ժողովուրդը նույն բանն է, կարծես նույն մտածելակերպ ունեին, նույն հոգեբանություն եւ ասում էին դեռ ժամանակը չի Աստծո գործերը գործելու, դեռ ժամանակը չի Աստծո արքայությունը կառուցելու, ժամանակը չի Տիրոջ տունը կառուցելու եւ Հիսուսը նույնպես ասում է, չէ որ դուք ասում եք դեռ ժամանակ կա, դեռ 4 ամիս կա, հիմա դեռ ժամանակ չի, բայց ասեց ես ձեզ ասում եմ, բացեք ձեր աչքերը եւ տեսեք, որ դաշտերը սպիտակել են, այսինքն հունձքը հասունացել է, մի ուրիշ խոսքերով, այսինքն շատ գործ կա անելու, բայց դուք դեռ չեք զբաղվում դրանով։
շատ բան կա անելու իմ արքայության մեջ, բայց դուք ձեր միտքը կարծես ուղված է ուրիշ ուղությամբ, տարված եք ուրիշ բաներով, այն ժամանակ, երբ որ Աստծո արքայության մեջ շատ բաներ կան անելու, դրա համար էստեղ անգեի մեջ էլ Տերն ասում է, ձեր տները ասում է, շատ գեղեցիկ են, շքեղ են, դուք շինում եք, բայց ասում է իմ տունը ավերակ է, այսինքն դուք ձեր կյանքերի մեջ ձգտում եք ամեն բան բարելավելու, ամեն բան կարծես կոմֆորտի մեջ դնելու, չէ, այստեղ մենք բոլորս մեր էությունը տեսնում ենք, եւ ասում է, բայց իմ տունը, այսինքն իմ արքայությունը, իմ գործը կիսատ է մնացել, իմ գործի, իմ արքայության մեջ կան բաներ, կան շատ բան, կա շատ անելիք, կան շատ գործեր անելու։ Եվ ընդհանրապես սիրելիներ, պատճառը, ես կասեմ, այսօրվա եկեղեցու, ոչ թե միայն մեր եկեղեցու, այլ ընդհանրապես աշխարհում Քրիստոսի եկեղեցու, պատճառը, որ եկեղեցին այսօրվա այնքան ազդեցիկ չի, այնքան զորավոր չի, որքան որ պետք է լիներ, դա քրիստոնյաների չնվիրված վիճակն է, քրիստոնյաների չընծայված վիճակն է, հենց ճիշտ այս վիճակը, որը որ ներկայացնում է Անգե Մարգարեն, որի մասին նույնպես Հիսուսը խոսեց։ Ամեն, ես հավատում եմ, որ եթե ես եւ դու, եթե քրիստոնյաները լինեին ավելի նվիրված Տիրոջը, ավելի ընծայված Տիրոջը, ավելի մտահոգված Աստծո գործերով, Աստծո արքայության գործերով, սիրելիներ, այսօր եկեղեցին, գլոբալ եկեղեցին շատ ավելի ազդեցիկ կլներ, շատ ավելի զորավոր կլներ, շատ ավելի շատ կտեսնեինք Տիրոջ մեծամեծ գործերը, ամեն, և այսօր Աստված ուզում է սիրելիս, իմ և քո սիրտը արթնացնի, այսօր Սուրբ Հոգին ուզում է ինձ ու քեզ արթնացնի, որպեսզի մենք ավելի նվիրված լինենք և Տիրոջ գործին, և ավելի ակտիվ լինենք Աստծո արքայությունը կառուցելու մեջ, ավելի ակտիվ լինենք Աստծո գործը գործելու մեջ, որովհետև մենք կանչված ենք դրան, ամեն, ցավոք սրտի սիրելիներ, գիտես Պողոս առաքյալը Տիմոթեոսին ամակում գրում է վերջին ժամանակների մարդկանց տեսակների մասին եւ այնտեղ կա նաեւ մի հատկանիշ, որ վերջին ժամանակներում լինելու է մարդկանց մեջ, ասում է մարդիկ կլինեն ավելի ցանկասեր, քան աստվածասեր։ Եվ ցավոք սրտի մենք տեսնում ենք դա, այսինքն մարդիկ ավելի կձգտեն եւ ջանք չեն խնայի իրենց ցանկությունները, իրենց կոմֆորտը, իրենց կյանքը բարելավելու, իրենց ցանկությունները կատարելու, քան Աստծո կամքը, Աստծո ցանկությունները։ Ամեն, բայց այսօր Սուրբ Հոգին ինձ ու քեզ արթնացնում է, որպեսզի այս վիճակը, այս հատկանիշը չթագավորի եւ չիշխի մեր կյանքերի մեջ։ Ամեն։ Աստված ուզում է մեզ արթնացնի, սիրելիներ։ Գիտես, նաև նկատել եմ, որ մեծամասնության քարոզների այսօր, ընդհանրապես քարոզների մեծամասնությունը այս ուղղությունը ունի, որ կարծես ամեն բան ուղղված է մարդու անձի վրա, փորձելով մարդուն հանգստացնել, մարդուն խաղաղեցնել, մարդուն մոտիվացնել, մարդուն այսպես ապահովության զգացում տալ։ Եվ իհարկե սա չեմ ասում, որ սխալ է, սիրելիներ։ Ես ինքս այդպիսի քարոզներ եմ տալիս, ես ինքս քարոզում եմ այս թեմաներով, որտեվ Աստծո խոսքը ունի խոստումներ այս ամենի մասին։ Ամեն։ Աստծո խոսքը, այո, ինքը մեզ մոտիվացնում է, ինքը մեզ քաջալերում է, ինքը մեզ խաղաղություն է խոստանում եւ Աստծո խոսքը անում է այդ ամեն բաները, բայց նաեւ ճիշտ չի, երբ որ քննում ես եւ տեսնում ես, որ մեծամասնությունը քարոզների այսօր ցավոք սրտի միայն այս ուղղությամբ է։
Այնինչ այսօր մենք կարիք ունենք քարոզների, որոնք ավելի մեզ սպառազինում են։ Քարոզների, որոնք երբեմն մեր կոմֆորտ զոնայից մեզ դուրս են բերում։ Քարոզների, որոնք մեզ շարժում են։ Քարոզների, որոնք փոփոխություն են բերում մեր ներսում։ Քարոզների, որոնք մեզ կոչ են անում, ինչպես Տիրոջ հոգին Անգե Մարգարեի միջոցով խոսեց, կոչ են անում արթնանալ եւ գործել Տիրոջ համար։ Ամեն։ Իհարկե ես չգիտեմ, թե քարոզներն են ձևավորել այդպիսի լսարան կամ այդպիսի ժողովուրդ, թե ժողովրդի պահանջից է այդպիսի քարոզներ ծնվում։ Ես չգիտեմ որն է առաջինը եւ երկրորդը, բայց սիրելիներ, կարիք կա այսօր նաեւ ինձ ու քեզ համար լսել արթնացնող քարոզներ։ Ամեն։ Որտեւ Աստված մեզ կանչել է։ Ես հինգշաբթի օրը խոսեցի, որ Աստված մեզ փրկել է ոչ միայն փրկված լինելու համար, ոչ միայն նրա համար, որ մեր մեղքերը ներված լինեն, ոչ միայն նրա համար, որ մենք անեծքից ազատ լինենք, որ մենք ապահովված լինենք, որ մենք Տիրոջ ծածկոցի տակ լինենք, այո, այս բոլորի համար Աստված մեզ փրկել է, այս ամեն բաները գործում են մեր կյանքում, բայց կա նաև սրանից այն կողմ մեկ ուրիշ նպատակ, ինչի համար Աստված մեզ փրկել է։ Աստված մեզ փրկել է նաև ինչ որ մի բանի համար, ինչ որ մի նպատակի համար։ Աստված մեզ փրկել է, որպեսզի իր արքայության մեջ մենք կառուցողներ լինենք նաև։ Ամեն։ Մենք չենք փրկված ուղակի դժոխքից խուսափելու եւ երկինք գնալու համար եւ մի կերպ այսպես պետքա մեր կյանքը անցկացնենք, մինչեւ մեր կյանքի ավարտը հասնի եւ մեզ գցենք երկինք։ Սա չէր Աստծո նպատակը, սիրելիներ, Աստված մեզ փրկեց նաեւ իր գործը գործելու համար։ Ամեն։ Աստված ամեն մեկի սիրելիներ, ամեն մեկից, որ այստեղ նստած ենք, ամեն մեկի կյանքի մեջ Աստված ունի ծրագիր, Աստված ունի գործեր, Աստված ունի նախասահմանություն։ Ամեն։ Եվ Տերն ուզում է, որպեսզի ես եւ դու մտնենք այդ գործերի մեջ, որպեսզի ես եւ դու սկսենք կատարել այն, ինչի համար, որ Աստված մեզ փրկել եւ կանչել է իր լույսի մեջ։ Ամեն։ Հալելույա։ Գիտես, կա մանկության շրջան, երբ այո, մենք կարծես պահանջում ենք եւ կարիք ունենք այն խոսքի, որը մեզ մոտիվացնում է, որը մեզ ապահովություն է տալիս, որը մեզ մեր հավատքն է կարծես պահպանում։ Կա շրջան, կա ժամանակ, երբ որ մենք կարիք ունենք այդ խոսքի, բայց նաև հոգևոր կյանքում կա հասունության շրջան, ամեն, երբ որ դու հասունանում ես, գիտես, երբ որ երեխան, երբ որ մարդը երեխա է, մենք ինչ ենք անում, դու միայն նրա կարիքներն ես ապահովում, բայց երբ որ նա մեծանում է, դու սպասումներ ես ունենում նաև նրանից, ամեն։ Թեև դու շարունակում ես կարիքները նրա ապահովել, բայց դրա հետ մեկտեղ դու սպասումներ ես ունենում նրանից։ Եթե դու մենակ նրա կարիքները ապահովես, երբ նա 3 տարեկան է, երբ նա 10 տարեկան է, երբ նա 20 տարեկան է, բայց սպասում չտեսնես, դա արդեն ինչ որ մի բան այն չի։ Եվ նույնպես Աստված, գիտես, կա ժամանակ, կա ընթացք եւ շրջան, որտեղ Աստված մեզ քաջալերում է, որտեղ Աստված մեզ վերցնում է կարծես իր խնամքի տակ, թեև մեր ողջ կյանքում ենք Աստծո խնամքի տակ, բայց կա նաև ընթացք եւ շրջան, երբ որ Աստված մեզ ուղարկում է։ Տեսեք, Հիսուսը աշակերտներին վերցրեց իր ձեռքի տակ, վերցրեց իր առօրյան, կարծես իր կյանքը նվիրեց նրանց 3.5 տարի, եւ երբ որ նրանք հասունացան, աճեցին, երկին գնալուց առաջ Հիսուսն ասեց. հիմա ես էլ ձեզ եմ ուղարկում, գնացեք եւ գործեք, գնացեք,
քարոզեք արքայության ավետարանը, գնացեք եւ փոխանցեք այն ինչ որ ձեզ տվեցի, այսինքն եկավ ժամանակ, որ այն ինչ որ Հիսուսը տվել էր աշակերտներին, ասեց հիմա ես սպասում եմ ձեզանից, որ այն ինչ որ ձեր մեջ ցանեցի, այն ինչ որ ձեզ փոխանցեցի, դուք դա գործի դնեք։ Ամեն։ Գիտես, Աստվածաշնչում տեսնում ենք այսպիսի մի դեպք Հակոբը, երբ որ նա վերցրեց Իսահակից իր հորից այդ անդրանիկությունը, օրհնությունը եւ իր եղբոր երեսից փախավ եւ գնում էր իր քեռու տուն, իր քեռու քաղաքը, մենք տեսնում ենք, որ ճանապարհին միտեղ երբ որ նա պարկեց քնելու, Աստծո հոգին այցելեց նրան։ Եվ նա այդ ժամանակ սիրելիներ կարելի է անվանել, որ նա իր հոգևոր մանուկ հասակի մեջ էր։ Այո, նա լսել էր Աստծո մասին, նա լսել էր Աստծո մասին իր Աբրահամ պապուց, լսել էր իր Իսահակ հորից, բայց անձնական հանդիպում եւ ճանաչողություն նա դեռ չէր ունեցել, չէր վերապրել Տիրոջը։ Եվ տեսնում ենք առաջին անգամ կարծես Աստված անձնապես հայտնվում է Հակոբին եւ իր ներկայությունն է բերում, Հակոբը տեսնում է Աստծուն տեսիլքի մեջ եւ երբ որ արթնանում են ասում է իրապես Աստված այստեղ էր, այս վայրի մեջ է։ Եվ գիտես նա մի աղոթք է բարձրացնում Տիրոջը։ Ես չեմ կարդա, բայց իմ բառերով կասեմ ժամանակի համար։ Եվ նա այսպես ասում է Տեր, եթե դու ասում ես իմ ճանապարհների մեջ ինձ պահպանես, եթե դու ինձ հագցնես, եթե դու ինձ կերցնես, եթե դու ինձ ապահովես, խաղաղություն տաս, եւ ելի մի շարք բաներ ասում, եթե այս ամենը անես ինձ համար, այդ ժամանակ ասում ես քեզ կպաշտեմ եւ քեզ 10-րդ կտամ իմ ստացվածքից։ Պատկերացնում եք կարծես սա այդ մանկական հասակի մի աղոթք էր, որ Հակոբը բարձրացրեց, կարծես նա ասում էր, եթե դու ապացուցես, որ արժանի ես, Աստծուն ասում, մի այլ խոսքերով, եթե դու ապացուցես, որ արժանի ես, ես քեզ կպաշտեմ։ Եթե դու ապացուցես, որ կարողանում ես իմ բոլոր կարիքները հոգալ, ապահովել, օրհնել ինձ, նյութապես, ֆինանսապես, պաշտպանես թշնամիներից եւ այլ, ես քեզ ասում եմ կպաշտեմ, քեզ կհետևեմ եւ 10-րդ էլ կտամ։ Մենք տեսնում ենք այս մանկական հոգևոր մանուկ հասակի հարաբերությունը Աստծո հետ, բայց սիրելիներ, այս նույն Հակոբը, երբ որ 20 տարի հետո նա իր քեռու տնից վերադառնում է, երբ որ նա վերադառնում է եւ արդեն շատ բաներ սովորած լինելով, շատ բաներով անցած լինելով, շատ բաներ հասկացած լինելով եւ Աստծո հետ իր կարծես հաղորդակցությունը, իր փոխհարաբերությունը ավելի ամրացած լինելով, նա հետ դարձի ճանապարհին 20 տարի հետո բարձրացնում է մի ուրիշ աղոթք Տիրոջը, ասելով որ Տեր, այն ամենը, ինչ որ դու ինձ համար արեցիր, ես անարժան էի, ես դրա արժանիքները չունեի։ Գիտես, տեսեք, սկզբում կարծես ինքն էր Աստծուն ասում, մի այլ խոսքերով ասում էր, եթե դու ապացուցես, որ դու արժանի ես, որ արժե քեզ պաշտելու հետևել, ես դա կանեմ։ Բայց հետ դարձի ճանապարհին 20 տարի հետո նա հասկացել էր եւ ասում էր Տեր, ոչ թե քո արժանիքները պիտի ապացուցես, այլ ես եմ հասկացել, որ ես ոչ մի բանի արժանի չէի, այն ինչ որ դու ինձ համար արեցիր, այլ ես եմ պարտական ինչ որ բաներ քեզ համար անելու։ Եվ մենք տեսնում ենք, որ նա այդ հետ դարձի ճանապարհին զոհասեղան է շինում եւ Տիրոջը զոհամատուցանում։ Այո, սիրելիներ, մենք անցնում ենք այս ընթացքով եւ մենք կանչված ենք հասունանալու։ Ամեն։ Երբեմն գիտես մենք մտնում ենք այդ հոգևոր մանկության հասակի մեջ, բայց մնում ենք այդտեղ, որովհետեւ մեզ հաճելի է։ Գիտես,
կա ինչ որ հաճելի մի բան մանկության հասակի մեջ, որովհետև պատասխանատվություն նախ եւ առաջ դու չունես քեզ վրա։ Մյուսներն են միշտ պատասխանատու քեզ համար։ Մյուսներն են պատասխանատու ինչ որ բաներ միշտ անելու քեզ համար։ Բայց դու պատասխանատվություն չունես ոչ մի։ Սպասումներ չկան քեզանից։ Եվ սա իհարկե որ բոլորին էլ կարող է հաճելի լինել։ Բայց Աստված մեզ կոչ է անում, երբ որ գալիս է ինչ որ ժամանակ դուրս գալ այդ վիճակից։ Ամեն։ Եվ գիտես, հասունության ամենամեծ ցուցանիշը երևում է այն ժամանակ, երբ որ մարդ սկսում է իրենից այն կողմ տեսնել։ Երբ որ մարդու տեսադաշտը ավելի լայնանում է։ Երբ որ մարդ եսակենտրոն կարգավիճակից դառնում է քրիստոսակենտրոն։ Եվ երբ որ դու դառնում ես քրիստոսակենտրոն, դու նաև սկսում ես տեսնել քո շուրջը եղող մարդկանց, քո շուրջը եղող իրավիճակները, քո շուրջը եղող կարիքները։ Ամեն։ Եվ սա է ամենամեծ ցուցանիշը, սիրելիներ, հասունության։ Այո, երբ որ մարդը իրենից այն կողմ սկսում է տեսնել ինչ որ բաներ եւ ինքը դառնում է օրհնություն մյուսների համար։ Եվ Աստված մեզ կանչում է սրա մեջ լինելու։ Եկեք կարդանք մի երկու տեղ էլ եկեք կարդանք Աստծո խոսքից, 2 Կորինթացիս թղթում է գրված այս խոսքը 2 Կորինթացիս 5:15-ում Եվ ամենի համար մեռավ Հիսուսի մասին է խոսքը, եւ ամենի համար մեռավ, որ կենթանի լինողները, այսինքն մենք, այլևս ոչ թե իրանց անձերի համար կենթանի լինեն, այլ նրա համար, որ իրանց համար մեռավ եւ հարություն առավ։ Ամեն։ Մի քիչ խճճված է, կարող է, բայց նաեւ շատ պարզ խոսք է։ Հիսուսը խոսքն ասում է բոլորիս համար մահացավ, որպիսի մենք, որ կենթանի ենք, այլևս ոչ թե մեր անձերի համար ապրենք, մեր ցանկությունների համար ապրենք, այլ ապրենք նրա համար, ով մեզ համար իր կյանքը տվեց, ով մեզ համար մեռավ եւ հարություն առավ։ Ամեն։ Ես ու դու կանչված ենք, սիրելիներ, այս վիճակի մեջ լինելու եւ մի ուրիշ տեղ էլ կարդամ եւ շարունակենք Հռոմեացիս 12-րդ գլուխը առաջին խոսքը Արդ աղաչում եմ ձեզ եղբայրներ, նաեւ քույրեր, Աստծո ողորմությունով, որ ձեր մարմինները կամ մի ուրիշ թարգմանության մեջ ասма ձեր անձերը ներկայացնեք կենթանի սուրբ եւ Աստծուն ընդունելի պատարագ, որ է ձեր բանավոր պաշտոնը։ Աստծո խոսքը ասма ձեր անձերը ներկայացրեք Աստծուն որպես զոհ, որպես պատարագ, որպես կենթանի զոհ, այսինքն նվիրվեք եւ ընծայվեք Աստծուն։ Պողոս առաքյալն ասում, աղաչում եմ ասում է, Աստծո ողորմությունով, գիտես Աստծո հոգին ուղակի, ներշնչում էր Աստծո մարդկանց, որպիսի խոսեին Տիրոջ հոգուց, և Տիրոջ սրտի փափագը մեզ փոխանցեին։ Այո սիրելիս, Աստված կարծես Սուրբ Հոգին ինքն է աղաչում, Սուրբ Հոգին ինքն է խնդրում եւ կոչ անում մեզ եւ ասում է ընծայեք ձեր անձերը որպես ձեր կյանքերը Աստծուն որպես կենթանի զոհ։ Ամեն։ Եվ Կորինթացիս թղթում կարդացինք ասում է մենք կանչված ենք ապրելու այլևս ոչ թե մեզ համար, այլ նրա համար, ով մեզ համար մեռավ եւ հարություն առավ։ Եվ գիտես ցավոք սրտի սիրելիս, սատանան խաբում է շատերին, ասելով, որ եթե դու, երբ որ դու սկսես ավելի ապրել Աստծո համար, դու կկորցնես շատ բաներ։ Բայց սա սատանայի ամենամեծ սուտն է, սիրելիս։ Գիտես սատանան սրանով խաբում է շատ
աշխարհիկ մարդկանց, ասելով, որ եթե դու քո կյանքը նվիրես Աստծուն, դու կորցնելու ես շատ թանկ բաներ։ Իրականում սա սատանայի սուտն է, որովհետև Աստծուն նվիրվելով մենք ոչ թե կորցնում ենք, այլ գտնում ենք։ Ամեն։ Հիսուսը ոչ թե մեզ զրկում է ինչ-որ բաներից, այլ նա եկավ օրհնելու մեզ, սիրելիս։ Եթե Հիսուսը մեզ զրկում է ինչ-որ բաներից, դա անեծքն է, դա մահն է, դա հիվանդությունն է, դա կորուստն է, այո, այդպիսի բաներից Աստված մեզ զրկում է։ Բայց երբ որ մենք գալիս ենք նրան, նա մեզ օրհնում է, երկնային ամեն օրհնություններով։ Ամեն։ Եվ գիտես, ոչ միայն աշխարհիկների, հաճախակի նաև մեզ սիրելիս Աստծո ժողովրդի մեջ կա այս միտքը, որ այո, նվիրվել եմ Հիսուսին, ընդունել եմ ինչ որ չափով, բայց այլևս այդ մանկական, այդ մանկության, կարծես տարիքի մեջ մնալով չենք ուզում ավելի քայլ անել, չենք ուզում հասունանալ, չենք ուզում ավելի նվիրվել։ Որովհետև մտածում ենք, որ միգուցե ինչ որ բաներ կկորցնենք։ Բայց Տերը մեզ ճիշտ հակառակն է խոստանում։ Ամեն։ Գիտեք Հիսուսն ինչ ասեց։ Ասեց, ով որ թողնի ինչ որ բաներ ինձ համար եւ իմ ավետարանի իմ արքայության համար, 100-պատիկ ասեց կգտնի այստեղ երկրի վրա եւ հավիտենության մեջ։ 100-պատիկով սիրելիներ Աստված մեզ վարձատրում է։ Գիտես Աստված երբեք այսպես կոպիտ ասած պարտքի տակ չի մնում մեզ 100-պատիկով ամեն երկրի վրա եւ հավիտենության մեջ այո երբ որ մենք նվիրվում եւ ընծայվում ենք Տիրոջը երբ որ մենք որոշում ենք կառուցել Աստծո արքայությունը մի քիչ հայացքը կտրել սիրելիներ մեր կառույցներից տարբեր մեր կյանքերի եւ զոհաբերվել Տիրոջ արքայությունը կառուցելու համար։ Աստված խոստանում է 100-պատիկով։ Մենք տեսնում ենք, որ գիտես, ընդհանրապես նոր ուխտը, որի մեջ որ մենք կանք, նոր ուխտը, որ մենք ունենք Քրիստոսի հետ, նոր պայմանագիրը, նոր ուխտ նշանակում է նոր պայմանագիր, կար հին ուխտը, որ Իսրայել ժողովուրդը ունեին Աստծո հետ, Մովսեսի օրենքը, ուխտը, բայց Քրիստոս եկավ եւ նոր պայմանագիր սիրելիներ, կնքեց իմ եւ քո հետ, ամեն, նոր ուխտ կնքեց իմ եւ քո հետ, եւ գիտես, նոր ուխտը դա ընծայման ուխտ է, դա նվիրման ուխտ է, ոչ թե միակողմանի, այո մենք հաճախակի ասում ենք Հիսուսը իր կյանքը տվեց, Հիսուսը ընծայվեց, Հիսուսը նվիրվեց, Հիսուսը մինչև վերջ գնաց, Հիսուսը խաչվեց, իր կյանքը մինչև վերջ դրեց եւ այդպես էլ կա եւ այդպես էլ Տերը ասում էր, ես եկել եմ, որ իմ կյանքը դնեմ ձեզ համար։ Ամեն, բայց սիրելիներ, այս ընծայումը եւ կյանքը դնելը նոր ուխտի մեջ միակողմանի չի, այլ երկկողմանի է։ Ամեն։ Մենք էլ ենք կանչված, այո Հիսուսն իր կյանքը դրեց մեզ համար, բայց մենք էլ ենք կանչված մեր կյանքը դնելու Աստծո արքայության համար։ Մենք էլ ենք կանչված ընծայվելու եւ նվիրվելու լիարժեք Աստծո արքայության համար։ Գիտես, հաճախակի մենք ընդունում ենք Հիսուսին որպես փրկիչ, բայց չենք ուզում ընդունենք որպես Տեր, որովհետև փրկիչն լինելը այն մասն է, որտեղ որ նա քեզ փրկում է, որտեղ որ նա քեզ ներում է, բժշկում է, խնամք է տանում, պաշտպանում է, օրհնում է քեզ, օրհնում է քո ֆինանսները եւ այլ, բայց Տեր լինելը այն մակարդակն է, երբ որ դու նվիրվում ես նրան եւ ասում ես, ահա ես Տեր, արա ինչ ուզում ես, ահա ես Տեր, ինչ ես կամենում, որ քեզ համար անեմ։ Ահա ես Տեր, ես ուզում եմ քո կամքը կատարեմ, ես ուզում եմ քո արքայությունը կառուցեմ։ Եվ այս երկրորդ բաժինը հաճախակի մեզ այդքան էլ հաճելի ու ցանկալի չի լինում։ Մենք բազմաթիվ տեղեր տեսնում ենք, որ նոր ուխտը
երկկողմանի ընծայում է սիրելիս։ Հիսուսն արեց իր բաժինը եւ մեզ էլ կոչ է անում անելու մեր բաժինը։ Ամեն։ Եվ բազմաթիվ տեղեր նոր կտակարանում մենք հանդիպում ենք այս մտքին, որտեղ Տեր Հիսուսն ասում էր փնտրեք երկնքի արքայությունը։ Փնտրեք երկնքի արքայությունը, այսինքն փափագեք դրան, գործեք երկնքի արքայության համար, կառուցեք երկնքի արքայությունը եւ ասում էր մնացած բաները ձեզ կտրվեն։ Ձեր նյութական կարիքները, ֆիզիկական, ֆինանսական, չգիտեմ մնացած ապահովությունը, պաշտպանությունը, մնացած բաները ասեց ձեզ կտրվեն։ Հաճախակի մենք ավելի շատ ջանք ու երանգ ենք ներդնում, նվիրվում ու ընծայվում մնացածը կառուցելու, թողնելով արքայությունը։ Երբ որ Քրիստոսի հետ ունեցած մեր ուխտի, մեր պայմանագրի մեջ հակառակն է մեզ պատվիրված։ Կառուցիր արքայությունը, փնտրիր արքայությունը, գործիր արքայության համար եւ մնացածը քեզ կտրվի։ Այսինքն Աստված չի մոռանա այդ ամենը, ինչի կարիքը որ դու ունես։ Աշակերտի պայմանն ենք նույնպես տեսնում։ Ով որ ուզում է ինձ հետևի, Հիսուսն ասեց, թող ինչ անի, իր անձը ուրանա եւ իր խաչը վերցնի եւ իմ հետևից գա։ Մենք նորից այստեղ տեսնում ենք ընծայման եւ նվիրման այդ միտքը։ Ով որ ուզում է ինձ աշակերտ լինի, ով որ ուզում է ինձ հետևի, նա պետք է ինչ որ բան թողնի, նա պետք է նվիրված լինի, նա պետք է ընծայվի։ Ամեն։ Մեկին երբ որ Հիսուսն ասեց, Եկ իմ հետևից, մի օր երբ որ Հիսուսը քայլում էր ճանապարհին, մի մարդու ասեց եկ իմ հետևից։ Եվ այս մարդը ասեց թող թույլ տուր ինձ Տեր, որ գնամ եւ գնամ ասեց իմ ընտանիքին, իմ հորն ու մորը հաջող անեմ, ոնց որ եւ գամ։ Եվ Հիսուսն ինչ ասում, ով որ ձեռքը դնի մաճի վրա, նա հարմար չի եւ հետ նայի, նա հարմար չի երկնքի արքայությանը։ Այսինքն այստեղ նույնպես տեսնում ենք, որ մենք կանչված ենք ամբողջական ընծայվելու Տիրոջը։ Ամեն։ Երբ որ կա դեռ բաներ հետևում, որ դու ասում ես ես թող այս ինչ բաները անեմ, նոր կնվիրվեմ Տիրոջը։ Սիրելիս, այդ ինչ բաների մեջ սատանան կգողանա քո սիրտը, սատանան կգողանա քո հավատքը եւ դու այլևս չես էլ կարողանա նվիրվել Տիրոջը։ Գիտեք, որքան անգամներ, երբ որ աշխարհիկ մարդկանց հետ Աստծո խոսք եմ վկայել, այսպես են ասում, մի քանի գործեր ունեմ խառը, դրանք որ լուծեցի, գալու եմ Հիսուսին, գալու եմ եկեղեցի։ Բայց գիտես այդ խառը գործերը այսպես տարիներ շարունակվում են, նրանք երբեք չեն գալիս, որտեվ սատանան չի թողնում այդ խառը գործերը վերջանան։ Դրա համար Հիսուսն ասեց, եթե ձեռքդ դնում ես մաճին, այսինքն եթե ձեռքդ դնում ես Աստծո արքայության մեջ եւ հետ ես նայում, հարմար չես։ Այսինքն տեղ մի տուր սատանային, թույլ մի տուր, որ նա նորից տարածք ունենա քո կյանքի մեջ։ Հալելույա։ Այո, ես եւ դու փրկված ենք սիրելիներ հատուկ նպատակի համար։ Ամեն։ Ես ու դու փրկված ենք, որովհետեւ Աստված մեզ փրկեց իր կամքը կատարելու համար։ Գիտես, չարն էլ սիրելիս վերցնում է, սատանան էլ է ուզում օգտագործի մարդկանց իր արքայության համար, չարն էլ է կառուցում իր արքայությունը եւ վերցնում է մարդկանց եւ գործածում է իր արքայության համար, գործածում է իր գործերի համար եւ Աստված նույնպես գործում է նույն սկզբունքով։ Այսինքն չարն է, որ վերցրել է Տիրոջ
սկզբունքները, գիտես, սատանան ինքը ոչ մի բան իրանով չի կարողանում արարել եւ ստեղծել, որտեվ նա ստեղծող չի, այլ նա վերցնում է աստվածային սկզբունքները եւ չար նպատակներով է գործի դնում։ Այո, Աստված ունի նպատակ եւ ծրագիր մեր կյանքերի մեջ։ Եվ Տերը մեզ փրկել է, որպիսի իր կամքը կառուցի, կկատարի, որպիսի իմ եւ քո միջոցով իր արքայությունը, իր թագավորությունը կառուցի։ Ամեն։ Հիսուսն ասեց դուք եք աշխարհի լույսը եւ դուք եք այս երկրի աղը։ Դուք եք երկրի աղը եւ աշխարհի լույսը։ Դուք եք լույսի որդիները։ Դուք եք արքայության որդիները։ Սիրելիս, այս ամենը խոսում է նրա մասին, որ մենք ունենք անելիք երկրի վրա, որ մենք ունենք դերակատարություն Աստծո արքայության մեջ, որ մենք Աստված ունի սպասում մեզանից, որ մեր կյանքերի վրա կա կանչվածություն։ Ամեն։ Պետրոսը խոսում է, մենք հինգշաբթի օրը կարդացի այստեղ, ասում է, Աստված ձեզ փրկեց խավարից եւ բերեց իր լույսի մեջ, որպիսի Աստծո մեծամեծ գործերը պատմեք։ Ամեն, որպիսի Աստծո մեծությունը պատմենք աշխարհին, որպիսի Աստծո սերը ցույց տանք, Աստծո ողորմությունը ցույց տանք, Աստծո զորությունը ցույց տանք աշխարհին։ Այո, Աստված մեզ քաշեց խավարից բերեց իր լույսի մեջ նպատակի համար, ոչ թե ուղղակի, որ մենք լույսի մեջ լինենք եւ ոչինչ չանենք, ոչ թե ուղղակի, որ մենք կիրակից կիրակի գանք եկեղեցի եւ ոչինչ չանենք, սիրելիս, ոչ թե ուղղակի, որ մենք աղոթենք միայն եւ ոչինչ չանենք, երկրպագենք եւ ոչինչ չանենք, ոչ, այս ամենից ավելի բարձր Աստված մեզ կանչեց իր մեծամեծ գործերը պատմելու։ Կորինթացիս թղթում Պողոսն ասում է դուք Քրիստոսի անուշ հոտն եք, հալելույա։ Ես եւ դու գիտես հոտ կա մեր վրա, որ մենք պետքա տարածենք, սիրելիս։ Քրիստոսի անուշ բուրմունքը, որ ես ու դու կանչված ենք տարածելու։ Ամեն։ Այո, ես ու դու կանչված ենք Քրիստոսի անուշ բուրմունքը տարածելու։ Գիտես, մարդիկ կան ուրիշ բուրմունք են տարածում, մարդիկ կան ատելության բուրմունք են տարածում, մարդիկ կան խավարի բուրմունք են տարածում։ Բուրմունք չէ, հոտ ավելի շատ։ Բուրմունքը լավ առումով են ասում։ Այո, մենք կանչված ենք Քրիստոսի բուրմունքը տարածելու։ Քրիստոսի անուշ հոտը, սիրելիս, որ երբ որ մենք ապրենք, քայլենք, որտեղ որ լինենք, մեզ տեսնելով մարդիկ նկատեն ինչ որ մի ուրիշ բան մեր մեջ։ Եվ սա է մեր միսիան, սրանով ենք մենք Աստծո արքայությունը կառուցում։ Երբ որ մարդիկ զգում են եւ հոտոտում են քեզ վրա Քրիստոսի հոտը, եւ սա ինչ որ բան փոխում է նրանց մեջ։ Անկամ եթե քեզ էլ չասեն, նաև որ գիշերը պարկում է քնելու, Աստված բերում է նրա մտքում, որ այսինչ մարդու մեջ կար մի բան, որ տարբերվում էր մնացածից, այսինչ մարդու մեջ կար մի բան, որ դիֆիցիտ է մյուսների մեջ, որ Քրիստոսի հոտն է, եւ գիտես դա նրան, եւ Սուրբ Հոգին սկսում է գործել մարդկանց հետ, ուղղակի այն պատճառով, որ դու այդ հոտը տարածեցիր։ Երբ որ տեսեք, երբ որ մենք մեզ վրա լավ դուխի ենք, լավ հոտ ենք փչում, չէ, եւ քայլում ենք, եւ երբ որ մարդիկ այդ հոտը զգում են, այդ հոտը հոտոտում են, ինչ են ասում, երբ որ նրանց դուրը գալիս ասում են, որտեղից ես գնել այդ դուխին, կամ անունը մի հատ կասես, ես էլ գնամ այդ դուխուց առնեմ։ Գիտես, երբ որ Քրիստոսի բուրմունքն ես տարածում, նույնպես մարդկանց մեջ հարց առաջանում, որտեղից
քեզ վրա այդ բուրմունքը եւ դու նրանց Քրիստոսի տեղն ես ցույց տալիս։ Այն որ իմ մեջ խաղաղություն կա, դա Քրիստոսի շնորհիվ է։ Այն որ ես չեմ բամբասում, դա Քրիստոսի շնորհիվ է։ Այն որ ես ատելությամբ եւ չարությամբ չեմ լծված մարդկանց հանդեպ, դա Քրիստոսի շնորհիվ է։ Եվ դու ցույց ես տալիս Քրիստոսի տեղը մարդկանց։ Այդ հոտը նրանց հետաքրքրությունը առաջանում նրանց մեջ, քեզ վրա եղած հոտի պատճառով, բուրմունքի պատճառով, աղբյուրին գնալու։ Այո, այս պատասխանատվությունը կա իմ եւ քո վրա։ Ամեն։ Եվ սրանով մենք կառուցում ենք Աստծո արքայությունը, սիրելիս։ Երբ որ մեկ մարդու մոտ քո պատճառով ցանկությունը առաջանում Աստծուն մոտենալու, Աստծով հետաքրքրվելու կամ զարմանալու այն հատկանիշներով, որ քո մեջ կա, դու դրանով Աստծո արքայությունն ես կառուցում։ Ես ու դու կանչված ենք Տիրոջ արքայությունը կառուցելու։ Եվ այդ եսակենտրոն կարգավիճակից դուրս գալու, ամեն, Քրիստոսակենտրոն դառնալու։ Եվ գիտես, մենք կարող ենք դա անել ուղղակի սկսելով մեր աղոթքները քննել։ Երբ որ քննենք մեր աղոթքները, սիրելիս, մենք մեր աղոթքներից անգամ կարող ենք տեսնել։ Արդյոք մենք եսակենտրոն ենք։ Արդյոք մենք միայն մեր տունն ենք կառուցում, թե Տիրոջ տունն ենք կառուցում։ Արդյոք մեր աղոթքները Հակոբի աղոթքների նման են, Տեր, օրհնիր իմ կյանքը, Տեր, օրհնիր իմ ընտանիքը, իմ երեխաները, օրհնիր իմ ֆինանսները, օրհնիր իմ առողջությունը, պահիր ինձ, պաշտպանիր ինձ, չարից, փորձանքից հեռու պահիր ինձ։ Այո, այս ամենը լավ է, ճիշտ է, մենք պետք է սա աղոթենք, բայց նաև կան աղոթքներ, երբ որ դու սկսում ես աղոթել Տիրոջ գործերի համար, Տիրոջ արքայության համար։ Ամեն, երբ որ դու սկսում ես աղոթել ոչ միայն քեզ, այլ քեզ շրջապատող մարդկանց համար, երբ որ դու սկսում ես աղոթել քո քրոջ, քո եղբոր համար։ Ամեն, երբ որ Աստված մոտեցավ Կայենին եւ ասեց. Կայեն, ուր է քո եղբայրը։ Կայենը գիտեք ինչ պատասխանեց Աստծուն, ասեց. Հոյես իմ աղբոր պահակը չեմ։ Այսինքն Աստված կարծես ասում էր, այո, դու քո աղբոր պահակն ես, դու նրա պահապանն ես, դու պետք է իմանաս ուրանա։ Այո, դու կանչված ես աղոթքներով պաշտպանելու նրան, դու կանչված ես քո բարեխոսությամբ պաշտպանելու նրան, դու կանչված ես, եթե հարկն է քո ծոմերով պաշտպանելու նրան, դու կանչված ես քո սերը ցույց տալով պաշտպանելու նրան։ Այո, սիրելիս, մեր աղոթքներից երևում է, ամեն, որքանով ենք մենք աղոթում, բացի մեզանից, մյուսների համար, մյուսների բժշկության համար, որքանով ենք աղոթում եկեղեցու համար, որքանով ենք աղոթում եկեղեցին պտղաբեր լինելու համար, որքանով ենք աղոթում եկեղեցու ֆինանսների համար, որքանով ենք մտահոգված դրանով, որքանով ենք աղոթում մարդկանց փրկության համար, այն մարդկանց համար, ովքեր Տիրոջը չգիտեն, ովքեր որ փրկություն չունեն, ովքեր որ սխալ ճանապարհների մեջ են, որքանով ենք մենք անհանգստացած եւ աղոթող նրանց համար։ Ամեն։ Եվ ոչ միայն աղոթով, աղոթքը դա կարանք ասենք, որ առաջին էտապն է, բայց նաև մեր աղոթքներին պետք է ուղեկցեն մեր գործերը նաև։ Ամեն։ Մենք ոչ թե միայն պիտի աղոթող լինենք, սիրելիներ, այլ
աղոթքին զուգահեռ մենք պետք է նաև գործնական լինենք։ Ամեն։ Հովանեսը ասում է չսիրենք միայն խոսքով, այլ խոսքով եւ ճշմարտությունով։ Խոսքով եւ գործով։ Հալելույա։ Օրհնյալ լինի Տիրոջ անունը։ Գիտես, ժողովող գիրքը ասում է, այն ինչ որ ձեռքդ կարող է անել քո ուժով, արա։ Այն ինչ որ քո ձեռքը կարող է անել քո ուժով, արա։ Այո, սիրելիս, բացի մեր աղոթքներից, մենք պետք է նաև գործենք։ Մենք կանչված ենք գործելու։ Եփեսացիս թուղթն ասում է, որ Աստված ձեզ փրկեց շնորհքով իր, եւ ասում է, որպիսի դուք վարվեք, մտնեք այն գործերի մեջ, որ Աստված նախապես պատրաստեց ձեզ համար։ Աստված գործեր ունի պատրաստած մեզ համար եւ ուզում է, որ մենք մտնենք այդ գործերի մեջ։ Դրա համար բացի աղոթքներից, աղոթքը կարծես առաջին քայլն է, երբ որ դու քո աղոթքի մեջ քո հայացքը քեզանից մի քիչ հեռու ես սկսում նայել։ Եվ նաև քո աղոթքի մեջ տեսնում ես մյուսների կարիքները, մյուսների խնդիրները։ Մտահոգվում ես մարդկանց փրկության համար եւ այլ եւ այլ։ Բայց սրա հետ միասին նաև մենք կանչված ենք գործնական լինելու։ Ամեն։ Քրիստոնյաները գործնական մարդիկ են։ Ոչ միայն խոսքի, այլ գործի։ Ամեն։ Դրա համար առակած գիրքը ասում է, այն ինչ որ կարող ես անել քո ձեռքով, արա։ Այն ինչ որ կարող ես քո ձեռքով անել, այն ինչ որ քո հնարավորության մեջ կա, քո ուժի մեջ կա, քո կարողության մեջ կա, արա։ Գիտես, շատ ժամանակ ասում ենք, երբ որ Աստված ինձ օծի, ես կգնամ, չգիտեմ այսինչ բանը կանեմ։ Երբ որ Աստված ինձ բժշկության պարգև տա, կսկսեմ ձեռք դնել եւ հիվանդների վրա աղոթել։ Երբ որ Աստված ինձ խոսք տա, իմ շուրթերը օծի, ես կսկսեմ քարոզել մարդկանց։ Երբ որ Աստված ֆինանսներս օրհնի, ես 10-անորդ կտամ եկեղեցում, չգիտեմ ինչեր կանեմ։ Սիրելիս, Աստված ասում է, եղիր հավատարիմ քչի մեջ։ Եղիր հավատարիմ քչի մեջ։ Սա հոգևոր սկզբունք է, եղիր հավատարիմ, այն ինչ որ արդեն Աստված քեզ տվել է, դրա մեջ եղիր հավատարիմ եւ Աստված շարունակությունը քեզ ցույց կտա։ Ամեն։ Հաճախակի մենք միանգամից մեծ բաներ ենք տեսնում եւ ուզում, բայց Աստված ասում է սկսիր քչից, այն ինչ որ քո ձեռքի մեջ կա հնարավորություն, դա արա, եւ Աստված երբ որ կտեսնի քո հավատարմությունը, Աստված կօրհնի քո շարունակությունը, քո հետագա ընթացքը։ Հաճախակի սիրելիներ, ինչի համար նաև ճեղքում չենք տեսնում, որովհետև միանգամից մեծ բաներ ենք տեսնում եւ մեծ բաներ ենք ուզում անել, բաց թողնելով այն հնարավորությունները, որ արդեն ունենք։ Եվ փոքրի մեջ հավատարիմ, քանի որ չենք լինում, Աստված չի թողնում, որ ճեղքում գա։ Մենք չենք թողնում, որ ճեղքում գա դեպի մեծ բաները մեր կյանքերի մեջ։ Ամեն։ Սկսիր ուղակի այն ինչ որ քո ձեռքի մեջ կա, քո ուժով, քաջալերիր ինչ որ մեկին, օրհնիր ինչ որ մեկին, աղոթիր ինչ որ մեկի համար, օգնիր ինչ որ մեկին, վկայիր ինչ որ մեկին, ուղղակի ասա Հիսուսը քեզ սիրում է։ Ամեն։ Քո ֆինանսներով սիրելիս ծառայիր Աստծուն, ինչքանով որ կարող ես։ Եղիր հավատարիմ քչի մեջ։ Գիտես, մի անգամ աշակերտներն էլ եկան Հիսուսի մոտ, երբ որ մեծ ժողովուրդ եւ ամբողջ էր հավաքվել, եւ Հիսուսը քարոզում էր, ծառայում էր նրանց, եւ ասում արդեն 3 օր է
այդ ամբողը այդտեղ հավաքված էր։ Եվ աշակերտները եկան Հիսուսի մոտ անհանգստացած էին մի բանով։ Ասեցին, Սուրբ Գիրքն ասում է, որ 5000 մարդ կար, չհաշված կանայք եւ երեխաները։ Այսինքն մոտ 10,000-ից ավել ժողովուրդ էր հավաքված այդ վայրի մեջ։ 3 օր նրանք լսում էին, Քրիստոս քարոզում էր, հիվանդներին էր բժշկում, ծառայում էր նրանց։ Աստծո փառքն էր այդ վայրի մեջ, եւ աշակերտները այսպես մտահոգված գալիս են Հիսուսի մոտ, ասում են. Տեր, ոնց որ արդեն հերիք է, այս ժողովուրդը 3 օր սոված են, թող որ գնան իրանց տները, թե չէ կթուլանան, կընկնեն այս դաշտի մեջ։ Եվ գիտես, Հիսուսի պատասխանը ինչ էր։ Ասեց դուք նրանց կերակրեք։ Դուք նրանց կերակրեք։ Եթե այդքան մտահոգված եք, դուք էլ կերակուր տվեք։ Գիտես, երբեմն սիրելիս, մենք Աստծուն կարծես գթասրտություն ենք սովորացնում։ Մենք Աստծուն ողորմություն ենք սովորացնում։ Մեր աղոթքների մեջ կարծես Աստված այդքան բարի չի, ինչքան մենք։ Աստծո սիրտը այդքան մեծ եւ ողորմած չի, ինչքան մերը։ Աստված այդքան գթասիրտ չի մարդկանց վրա, մենք ավելի ենք եւ Աստծուն սովորացնում ենք. Տեր, ողորմիր այսինչ մեկին, Տեր, օգնիր այսինչ մեկին, Տեր, այսինչ բան ար այսինչ մարդու համար։ Մենք սովորացնում ենք կամ տեղեկացնում ենք, կարծես Աստված չգիտի։ Բայց գիտես Տերն ինչ ասում։ Ասում է դու արա։ Ես քեզ օծել եմ, որպեսզի դու անես։ Ես քեզ դրել եմ, որպեսզի դու անես։ Ես քեզ կանչել եմ իմ լույսի մեջ, որպեսզի դու անես։ Եվ դու ինչ ես ասում, ասում ես Տեր, ախր ես հնարավորություն չունեմ։ Ախր ես օծություն չունեմ։ Ախր ես չեմ կարում։ Ինչպես աշակերտները ասեցին. Տեր, այստեղ այսքան մեծ բազմություն կա եւ մենք ընդամենը 2 հաց եւ 5 ձուկ ունենք, ինչպես ես ուզում, որ այս բոլորին այդքան քիչով մենք կերակրենք։ Եվ գիտես Հիսուսն ինչ ասեց, ասեց. բերեք դա իմ մոտ։ Ինչ ունեք ձեր մոտ։ Բերեք իմ մոտ։ Ինչ ունես քեզ մոտ։ Գիտես այսօր Աստված նաև այս հարցը տալիս է քեզ. ինչ ունես քեզ մոտ։ Քիչ բան ունես, բեր Տիրոջ մոտ, բեր Տիրոջ առաջ եւ ասա. Տեր, օրհնիր ինձ։ Օրհնիր այս քիչ օծությունը, որ ունեմ, այս մի քանի խոսքը, որ ունեմ իմ սրտում, այս ինչ որ փոքր հնարավորությունը, որ ունեմ, այս քիչ ֆինանսները, որ ունեմ, Տեր, ես բերում եմ քո առաջ եւ ասում եմ օրհնիր, որպիսի սրանցով քեզ ծառայեմ, որպիսի սրանով քո կամքը անեմ, որպիսի սրանով ինչ որ մեկին օգտակար լինեմ, որպիսի սրանով քո արքայությունը կառուցեմ։ Եվ գիտես, նրանք բերեցին Տիրոջ մոտ այդ 2 հացը եւ 5 ձուկը։ Եվ Հիսուսը բարձրացրեց, օրհնեց, տվեց նրանց եւ ասեց. հիմա բաժանեք։ Եվ այդ 2 հացով եւ 5 ձկով մոտավորապես 10,000-ից ավել մարդ կերակրվեցին, սիրելիներ։ Եվ անգամ վերջում գրված է, որ 12 կողով էլ շրանքները հավաքվեցին այդ ամենի։ 12 լիքը կողովներ։ Հալելույա։ Այո, երբ որ սիրելիս մենք հոժարվում ենք նվիրվել Տիրոջը, երբ որ մենք հոժարվում ենք կատարել նրա կամքը, երբ որ մենք հոժարվում ենք մեր հայացքը մեզանից կտրել եւ գործի ենք դնում այն, որ այն ինչ որ ունեմ իմ ձեռքիս մեջ իմ ուժով կանեմ, եւ ասում ենք. Տեր, օրհնիր ինձ, Տեր, օծիր իմ շուրթերը, Տեր, օծիր իմ ձեռքերը, Տեր, օգնիր ինձ, Տեր, ինձ իմաստություն տուր, Տեր, օրհնիր իմ ֆինանսները, օրհնիր իմ հնարավորությունները եւ այն ամենը, ինչ որ մեզ քիչ է թվում, որ դրանով քեզ փառավորենք։ Արդյոք Աստված չի օգնի, չի օրհնի։
Արդյոք Աստված չի գործածի սիրելիս։ Գիտես սրանում է երևում նաև Աստծո փառքը։ Երբ որ նա ոչնչով մեծ բաներ է անում։ Երբ որ նա ոչնչով մեծ բաներ է անում։ Մովսեսը երբ որ կանգնեց փակ ծովի առաջ եւ սկսեց լացել Տիրոջ առաջ, ասելով Տեր, ինչի համար էսպես ստացվեց, Եգիպտոսից դուրս եկանք, Փարավոնը ջղայնացել է, բարկացել է, զորքով գալիս է մեստեղ, մենք հայտնվել ենք այս ծովի առաջ, փախնելու տեղ չունենք, կգան, կկոտորեն։ Աստված ասեց, ինչ ունես ձեռքիդ մեջ։ Մովսես, ինչ ունես քո ձեռքում։ Ասեց, մի հատ փայտ, մի հատ փետի կտոր, մի հատ գավազան ունեմ, դրանից բացի ոչինչ չունեմ։ Եվ Տերն ասեց, այդ գավազանդ բարձրացրու վերև եւ ծովը կճեղքվի, խոսա ծովին եւ կճեղքվի։ Այո, սիրելիս, միգուցե քիչ բան ունես, բայց գործի դի, հավատարիմ եղի, ծառայիր այդ քչով եւ Աստված կօրհնի։ Հայտնության մեջ եկեղեցիներից մեկին Հիսուսն ասում է, քիչ զորություն ունես, բայց իմ խոսքը պահեցիր։ Քիչ զորություն ունես, բայց իմ խոսքը պահեցիր։ Հավատարիմ եղար։ Հալելույա։ Այո, հրաշքը նրանում է, երբ որ քո քիչը, քո փոքրը, քո տկարը բերում ես Աստծո առաջ եւ Աստված դրանով հրաշք է անում։ Աստված դրանով անում է մի բան, որ դու անգամ չէիր սպասում։ Ամեն։ Հալելույա։ Եվ գիտես ինչ է տեղի ունենում, երբ որ մենք գործի ենք դնում քիչը, տեղի է ունենում, կատարվում է այս խոսքը, որտեղ որ Հիսուսն ասեց. Ամեն ճյուղ, որ ինձանում է եւ պտուղ չի բերում, նա կտրում է նրան եւ տեսեք, եւ ամեն պտուղ բերողին մաքրում է, որ ել ավելի պտղաբեր լինի։ Հալելույա։ Հիսուսն ասեց, ամեն պտուղ բերող ճյուղին հայրը մաքրում է, որ նա ավելի շատ պտուղներ բերի։ Հալելույա։ Երբ որ դու այդ քո քիչը, քո փոքրը բերում ես Տիրոջ առաջ եւ ասում ես, Տեր, ես հայացքս ուզում եմ կտրեմ իմ կառույցներից եւ քո արքայությունդ կառուցեմ։ Ես այս փոքրը բերում եմ եւ ուզում եմ սրանով քեզ ծառայեմ, սրանով քեզ փառավորեմ, սրանով քո արքայության մեջ պտուղ ունենամ։ Ասում է հայրը ավելի մաքրում է, որ ավելի շատ պտուղ բերես։ Հայրը օրհնում է, ավելի շատ պտուղ է քեզ վստահում։ Գիտես, երբ որ քչի մեջ հավատարիմ ես, Աստված ավելի մեծ բաներ է քեզ վստահում, չափը շատացնում է, որովհետև ասում է, եթե քչի մեջ անհավատարիմ եղար, շատի մեջ էլ անհավատարիմ կլինես։ Այսինքն, եթե քո էությունը այդպիսին է, ամեն պարագայում դու հավատարիմ չես լինի, բայց եթե դու հավատարիմ ես, Աստված տեսնում է դա եւ ասում է, այս մարդուն կարող եմ ավելի մեծ բաներ վստահել։ Եվ գիտես, առականց գրքում ենք տեսնում նաև այս նույն բանը։ Տեսեք ինչ ասում։ Օրհնություն տվող անձը կգիրանա, կչաղանա, եւ ոռոգողը ինքն էլ կոռոգվի, ջրողը ինքն էլ կջրվի։ Հալելույա։ Ասում է օրհնություն տվող անձը ինքն էլ կօրհնվի եւ ջրողը ինքն էլ կջրվի։ Հալելույա։ Սա հոգևոր սկզբունք է, սիրելիներ։
Գիտեք, դրա համար անգե մարգարեության մեջ մենք կարդացինք սկզբում, Տերը ասում է, դուք ասում եք քանի որ թողել եք իմ տունը ավիրակ եւ գնացել եք եւ ձեր տունն եք շինում, այսինքն ձեր շահերը, ձեր այն զբաղված եք միայն նրանով, ինչ վերաբերվում է ձեզ։ Եվ միայն դրանով եք զբաղված, դրա համար ասում է ցանեցիք շատ, բայց հնձեցիք քիչ։ Աշխատողը ասում է ծակ գրպանով է աշխատում եւ այլ, այսինքն ասում է դուք գնացիք, որպիսի դուք պարարտանաք, թողնելով իմ տունը ավերակ, բայց ասում է դրա մեջ դուք չորտնվեցիք։ Դրա մեջ դուք չորտնվեցիք, որովհետեւ կա հոգեվոր սկզբունք։ Հիսուսն ասեց. «Փնտրիր արքայությունը եւ կորտնվի քո մնացածը»։ Ամեն։ Բայց երբ որ մենք ուզում ենք մեզանով պարարտացնել այն ինչ որ մեր շահերի մեջ է եւ չենք տեսնում արքայության մեջի եղած կարիքները, պակասները, սիրելիս նաեւ մեր ջանքերը իզուր կլինեն, որտեւ Աստծո խոսքը ասում է, եթե Տերը չշինի, զուր են շինողները։ Ամեն։ Եթե Տերը չշինի, զուր են շինողները, բայց Աստված ունի խոստում, ասում է օրհնություն տվող անձը ինքն էլ կորտնվի եւ ջրողը ինքն էլ կջրվի, երբ որ դու զբաղված ես արքայության գործով, երբ որ դու մտահոգված ես Աստծո արքայությունով, Աստված գիտի սիրելիս օրհնել քո մնացածը։ Երբ որ դու կառուցում ես Աստծո տունը, Աստված գիտի կառուցել քո տունը։ Երբ որ դու ծառայում ես Տիրոջը, Աստված գիտի ծառայել քեզ եւ քո ընտանիքին։ Ամեն։ Օրհնյալ լինի Տիրոջ անունը։ Եկեք կանգնենք աղոթքի միասին։ Փառք ես Տեր, փառք ենք տալիս քեզ Հայր, հալելույա։ Այո սիրելիս, Աստված ուզում է որպիսի ինձ ու քեզ այսօր արթնացնի։ Աստված ուզում է ինձ ու քեզ արթնացնի, որպիսի մենք հասկանանք այս հոգևոր ճշմարտությունը։ Ամեն, որպիսի մենք հասկանանք, որ մենք փրկվել ենք ինչ որ մի բանի համար։ Աստված մեզ փրկել է ինչ որ մի բանի համար։ Աստված մեզ փրկել է իր արքայությունը կառուցելու համար։ Գիտես Հիսուսը, երբ որ երկրի վրա էր, նա աշակերտներին այսպիսի մի խոսքեր ասում Հովհաննես 4-րդ գլխում, ասում է իմ կերակուրը սա է, որ երկնային հոր կամքը կատարեմ եւ նրա գործը գործեմ։ Իմ կերակուրը սա է ասում էր, որ հոր կամքը կատարեմ եւ նրա գործերը գործեմ։ Այո, այսօր Աստված ուզում է, որ մեզ համար էլ դա լինի կերակուր։ Ամեն։ Որ մենք սիրելիներ մեր փափագը, մեր հայացքը, մեր ծարավը, մեր բավարարված լինելը լինի այն բանի մեջ, որ մենք Աստծուն կծառայենք, որ մենք Աստծու գործերը կգործենք, որ մենք Աստծու արքայությունը կկառուցենք, որ մենք մտահոգված կլինենք Տիրոջ գործերով, որ մենք մտահոգված կլինենք Աստծո ժողովրդով, Աստծո զավակներով, որ մենք մտահոգված կլինենք Աստծո եկեղեցով եւ մնացած այն ամեն բաներով, որ Աստված մեզ կանչել է անելու։ Ամեն։ Եվ Տեր ասում է, Հիսուսն ասեց, ինձ ծառայողին հայրը պիտի պատվի, հայրը պիտի վարձատրի, հայրը պիտի օրհնի։ Փառք Հիսուսին, որ Աստված գիտի պատվել, օրհնել, բարձրացնել, նա ավելի շատ է հոգ տանում սիրելիս մեր
կարիքների համար, մեր կենցաղի համար, մեր սերունդների համար, մեր մնացած բաների համար, քան ինքներս մենք։ Ամեն։ Ուղղակի գիտես, հաճախակի սատանան մեզ խաբելով մեր ուշադրությունը միայն բերում է մեր անձնական շահերի վրա, մեր այդ կարիքների, կենցաղային բաների, ինչի համար, որպեսզի Աստծո գործը մնա կիսատ, որովհետև դու լույս ես, բայց երբ որ դու քո լույսի դերը չես կատարում, ով պիտի լուսավորի, դու աղ ես, բայց եթե դու քո աղի դերը չես կատարում, ասում է ինչով պիտի համեմվի ամեն բան։ Դու Քրիստոսի հոտն ես, բայց եթե դու այդ հոտը փակում ես եւ թույլ չես տալիս, որ նա արձակվի, բա ով պիտի այդ հոտը տարածի։ Մենք ենք Տիրոջ դեսպանները, Աստծո խոսքն ասում։ Մենք ենք նրա տան որդիները։ Եթե մենք Աստծո տունը եւ Աստծո արքայությունը չկառուցենք, բա ով պիտի կառուցի։ Եվ գիտես ամենամեծ բավարարվածությունը եւ երջանկությունը եւ ուրախությունը այն ժամանակը, երբ որ դու Աստծո գործերն ես սկսում անել, երբ որ դու Տիրոջ կամքն ես սկսում կատարել, երբ որ դու այդ հոտն ես սկսում արձակել, եւ դու սկսում ես տեսնել Տիրոջ մեծամեծ գործերը, սկսում ես տեսնել վկայությունները, սկսում ես տեսնել Աստծո միջամտությունը, սկսում ես Աստծո գործակցությունը տեսնել, սիրելիներ։ Ես 5 շաբթի օրը նույնպես հիշեցրեցի այս խոսքը, գրված է, որ երբ որ առաքյալները Հիսուսի պատվերից հետո սկսեցին գործել եւ ծառայել Աստծո արքայության համար, ասում է Աստված գործակցում էր նրանց հետ։ Պատկերացնում եք, Աստված համագործակցում էր նրանց հետ։ Պարտնյոր էր Աստված մարդու հետ, որովհետև մարդը հոժարվել էր Աստծո կամքը կատարել երկրի վրա եւ Աստված ամոթով չէր թողնում նրանց։ Հրաշքներով, զորություններով եւ մեծամեծ բաներով Տերը իր գործն էր կատարում։ Այո, Աստված ուզում է գործակցի մեզ հետ, սիրելիս։ Ինձ ու քեզ հետ, որտեվ կա բաներ երկրի վրա, որ Աստված վստահել է ինձ եւ քեզ, Աստված վստահել է իր զավակներին։ Թեև Աստված ունի ուրիշ միջոցներ անելու, բայց Աստված այդպես է որոշել, որ մեզ վստահի, որ մեր միջոցով անի։ Ամեն, կամ բաներ, որ դու պետք է անես, կամ բաներ, որ ես պետք է անեմ, կամ բաներ, որ Աստված մեզ է ընտրել անելու։ Ամեն։ Հալելույա, եկեք միասին ուղղակի աղոթենք եւ խնդրենք, որպեսզի Աստված արթնացնի մեր սրտերը։ Եվ չլինենք աշակերտների նման, որոնք որ ասում էին, դեռ ժամանակը չի Տեր, դեռ 4 ամիս կա, դեռ զորավոր չեմ, դեռ ես չեմ, դեռ են չեմ, Աստված ասում է հիմա է ժամանակը, որովհետև շատ գործ կա անելու իմ արքայության մեջ, շատ մարդիկ կան, որ կարիք ունեն փրկության։ Եվ էլ ուրիշ շատ բաներ կանելու, որոնք որ Տերը վստահել է եւ հանձնել է ինձ ու քեզ։